Ողջույն 24 լյուզի եթերում եմ հտա գիցն եւ էսնարը գալստյան ու այսប៉ին մենք հյուրուն կարել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության ներկայացուցիչ Հայաստանի Պաշտպանության Նախարար Արտակ Զաքարյանին պարոն Զաքարյան ողջունում են, եմ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար մենք վերջի մի 3 ամիս էպես բար բարբերաբար որწում էինք այս ինտերվյուի դազմակերպը Նորից շնորհակալ եմ հնարավորության համար։ Մի անգամից սկսենք օրվա ամենահրամայական հարցերից։ Տեսեք, Հայաստանում իշխանության կողմից ծայրահեղանումը արդեն հակառուսական քարոշչություն կամ հակառուսական հայտարություններ։ Երևի թե հնարավոր բոլոր հակառուսական հայտարություններից, որոնց կալմիմ սուբյեկտիվը չեմ ուզում դա քննարկեմ։ Ամենահակառուսականը որ տեղ ունեցավ իմ սուբյեկտիվ կարծիքով երեք ազգային ժողովի նախագահներ Սիմոնյանյան հայտարություններ, որտեղ մեծ հաշով ասաց հետեւյալը. Ռուսաստանը եւ Ադրբեջանը պայմանավորվել են 20 թվականի պատերազմի մասին, որի քննիրը եղել է երկու ուղությամբ։ Արաջին ուկրաինական զարգացումների ֆոնին ռուսական ալտերնատիվ ճանապարհների ապահովումը եւ երկրորդ այս ամեն ինչի արդյունքում Հայաստանին ոչ մի նարավություն չթողնելը, քան մտննել Ռուսաստան-Բելարուս միասնական պետություն։ Այսուամենը ծեր գնահատական էս խնդիրների շուրջ լսել։ Գնահատական չկա, որտեվ քաղաքական չկա, դա սկզビス միջևերջ իմ կարծիքով հիմարություն է, հորինվածք գնահատականը դա է, այսինքն եթե գնահատական անունը դնենք, դա հորինվածք է, որովհետև ոչ մի տرامբանական շխթայի մեջ գույություն չունի։ Եվ եթե նման բան ըստ իրենց տեղի ունեցել, ապա իրենք այդ անցագործության մասն են, կրողներն են, որովհետև հենց իրենք են այդ քաղաքականությունը, ասենց ասած, նոեմբերի 9-ից հետո նաև ստանձնել։ Ինչ առում, իրենց իրենց ծորակությունը, իրենց ասած այդ կոմունիկացիաները, այդ որ ասում են ը բտի բրև խաղաղապահի դեմքով գային բարտերազմից հետո մի հատ նորից օգացանք այնտեղ հիմա դա պատասխանեմ որ այլենտրանկ չէր եկում պահի ստեփանակերտեր դուրս չու՞րդ չի այլենտրանկ կար բա այնը ստորագրել նոյեմբերի 9-ին պեկացե կրադեղ եք իշխանությունից Դուք ինչի՞ եք ինքներդ ձեզ փաթաթել է ժողովրդի վզին, ինքներդ ձեր ստեղմած օղակով խեղտում եք է ժողովրդին։ Դե դու գալիս ասում, ժողովուրդ ջան, բա ինչ անենք, այլ ընտրանք չկա։ Դուք եք խեղտում, կա՞ այլ ընտրանք։ Այլ ընտրանքները այդ 5 տարիա գոռում են այդ այլ ընտրանքի մասին։ Դե Հայաստանի Հարաբերութիան քաղաքացիները, Հայաստանի Հարաբերութեան քաղաքացին, որովհետև ինչ հնարավոր ձևով ածես խապել մանիպուլացիան այդ քաշ քաղաքացիներին ինչ հիմարություն ասես լծրել են ուղերների եւ գնդու փոխումը քաղաքականություն։ Դա փոխումը քաղաքական անբարոյականություն, երբ որ դու խապում ես ո՞ր շահերի համար իշխանության մնալու, բայց ո՞ի իշխանությունը վնասում ա քո պետությանն ու այն մարդուն, ով խապվելը։ Այդ խապվածը երեխանա գնում զոհ վում, այդ խապվածնա տռնից տեղից զրկվում, ունեցվածքից զրկվում, արժանապատվությունից զրկվում։ Ու դու շարունակում ես նրան խապել, որ մնաս իշխանության падավատներով գնացգած, կամար ինչպես ժողովրդ Ուհե դու գաս ասես ռուսներ մեգավոթ, չգիտեմ, պոստեր մեգավոթ, վաղնասեր է նատոնա մեգավոթ։ Հիմա իշխանությունը նոր մեգավոթ է գտել երկարկում։ Ե՞բ չի մանեկել մեգավոթ։ Ե՞բ չի մեգավոթ մանեկել։ Լավ, այդ ընթացքում, եթե Հայաստանի հանրապետությունը չտուժվեր, Արցախը չտուժվեր, մենք մեր ռազմավարական շահերը կարողանայինք պաշտպանել ես բարդ խճճված աշխարհում եւ գնալով ավելի բարթալцоու աշխարհում, մենք կարողանայինք մեր անվտանգային միջավայրը լավ թե վատ պաշտպանենք, այնպես որ տեղից վերկացողը չհասի, վաղը պատերազմ amassելու, պատերազմի ռիսկը մեծ է, եւ բոլորն են արդեն հասկանում այս իրավիճակի ողբերգականությունը։ Իրանք էլ չեն թաքցնում բەڵայց ամբողջը իմանալով մենք մեր գլխավոր խնդիրների լուծումները thorough-ած անցած ենք բան Նիկոլո մտածվում ոնց խափի ժողովրդին այս անգամ ումբրնի դատի ում շոույին ուշադրություն ու հրավիրի պատրազմին բա, դեր կհասցենք հնարավոր է բայց այս ամբողջը գալիս է այս այդ քաղաքական արտաքին քաղաքական իրancs այդ կամիկադզայություններից հիմարություններից եւ ես արդեն եթե նկատում եք նույնիսկ ին ոչից դուրս արդեն չափից ավել էմոցիոնալ եմ խոսում ես նկատում եմ որով հետև որով հետև արդեն որով ես նկատում բոլոր տեսակի կարմիր գծերը սրանք անցել են վաղը նոր paternazm են պայթացնելու մեջ որդի գլխին խաղացում գොරալով նոր paternazm են պայթացնելու եւ դա տեսնում ենք նորից ասում ենք հիմա իրանքեր են ասում այո ադրբեջանը ոչ մի կերպ չգնու բանակցային ճանապարհով ուզում է paternazmani բаում եք спаսում Բայց չէ, թող հրայարարական տան։ Թող հravirem բոլոր ընդիմադիրներին, լիդերներին, ընդդիմության, ասեն արգելներս, մեր մեր բոլորիս սպառնում, չէ, եղություն։ Մեզ բոլորիս սպառնումបាន վտանգ։ Մենք չգիտենք այդ լուծումները։ Դուք գիտեք այդ լուծումները։ Խնդրեմ, ո՞նց ենք պայմանավորվում իշխանությունը փոխանցում ենք ձեզ։ Պարոն Զաքայան, այտամեն ինչ որ դուք ասում եք, այդ բանն է, կներեք, պիտի ասեմ, լիրիկայը, որտեվ որտեվ իրենց հանդարտությունները ուղի հակառակի մասին են խոսում։ Իրանք ասում են հետեվալը. «Նախ, հա, ամենակարևորը, դուք ասում եք ի՞նչ անենք, որ ես իրավիճակից բանան, չէ։ Ես էլ գիտեմ, որ տեսա տեսություն ասա, պրակտիկա չի դառնա, որտեվ իրանք սրիկային, իրանք քաղաքական կերպարով»։ Իրանք հանուն հայրենիքի չեն, հանուն հայաստանի չեն։ Հանուն турքի խնդրեմ, հանուն ադրբեջանցու խնդրեմ, հանուն արևմտյան, չգիտեմ, ինչին շահերի խնդրեմ։ Իրանք դրա սпасարկուներն են։ Բայց ո՞նց էս բա ի՞նչ անեն, որ հանուն հայրենիքի լավն է։ Ասում եմ, ի՞նչ անեն, դա էլ չեն անել։ Այո, էս համաձայն։ Իրանք ասում են հետևյալն. դիմությունն է մեгаծ ու մնացում դուք ռուսական 543, դուք ուզում եք էս երկու իմացել, այդ ո՞րտեղ է գերված։ Ես աբարտեմ իրենց մեгаդրանքների շարք Դու Հայաստանը հերթով դիտորներ առնваցում, պետքա վերհիշել, <th>հարմաստնել, պարոն Զակայան, հա, բարդ կանցի շողությունը կարճ է դուք գիտեք դրա մասին, հա։ Ասմե դուք բան ռուսական ինգերշ շարասյունը, կընդ որում թե հանրապետական, հա, բոլոր տեսակի, թե Հայաստան դաշինքը, թե մյուսը եւ այլն, դուք ուզում եք հայաստանը դիեկան բևերների շարասյունը հենց իրանք են։ Դուք ուզում եք հայաստանը այնով ավարտեմ։ Դուք ուզում եք Հայաստանը մցնել մաքսային, թու, ճո մաքսային չէ, բան, միասնական պետության կազմ, Ա, դուք ուզում եք որ պատերազմի արդյունքում Հայաստանը բարձրվի իսկ մենք իսկ մենք շատ կարևոր է։ Մենք որ Հայաստանը չլիդեն։ Ոճ, մենք ասում ենք, ժողովրդավարության մակարտակը այնպես են, ենք բարձացել, որ դա թիմ 1 անվտանգային համակարգն է են, դարձել եւ եվրամիությունն եվ աւելուտքը ընդհանրապես, այսօր շատ կարևոր ներդրում ունի մեր ապագանության գործում։ Մենք դիվերսիֆիկացնում ենք, զենք ենք ելում Ֆրանսիայից ժողիտի մանդիկների հետ ենք աշխատում եւ այլն եւ այլն եւ այլն իսկ դուք ձեր իշխանությունն եք ամբողջ տարիների ընթացքում ըստ կինենթաձեռ 91 թվականից ծած բան է կարել Հայաստանը մի պառանով կապել է մի կենտրոնի հետ որը ամենաշճնաժամային բայ մեծ հրաժարվեց սա է մոտավոր է խճանակարն է որ հիմա որը Հայաստանի բնակարտուկոցիներին հերթով անդրադառն ենք այդ բանցնտաբանությունների մենք ինչ են ասում, շարասյուն ենք 5-րդ։ 5-րդ։ Ահա, 5-րդ շարասյուն ենք։ Եթե մենք 5-րդ շարասյուն ենք, 5-րդ շարասյունը ի դեպ մեր ազգային համասեմ հայտնի է իስማնական քաղաքացիական պատերազմից։ Եթե մենք ենք ոչ թե Իրան, ապա ինչի է պետությունը sense ողբերգական վիճակի մեջ մեր իշխանության ժամանակ Հայաստանի հարաբերություն ինքնիշաներ, անվտանգեր, շողը վର୍թար էր, աշխատում էր բոլոր հնարավոր բևերների հետ ոչ մեկի դուդուկի տակ չեր parum։ Դրանuspa եր, քաղաքացիական երաշտությունը համատեղ շահերից չեր բխում։ Ուհ։ Եվ անում էր ամեն ինչ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարողանար բոլոր պայմաններն ունենալ, բնականոն եւ անվտանգ զարգացման համար։ Իհարկե, դժգոհում էին մարտիկ։ Պողոսը մեկը, Պողոսի ծեր դժգոհը, մեկը Պետրոսից, մեկը աշմեն։ Ուրեմն, եթե Պողոս ու Պետրոսն ամեն ինչանում են, որ այո, Պողոս ու Պետրոսն ամեն ինչանում են, որ իրենք հիմնարատական շարքերում են այդ Պողոս ու Պետրոսները։ Այո, Պետրոսները հիմա Նիկոլի շարքերում են, իրա հետևից ց են շատ հավատարիմ դրոշը վերցրած, սպիտակ դրոշա իրաց դրոշը միշտ վերցրած գնում են։ Կարևորը մեջը փող ելնի, էսա լոզունգը։ Այդ դժգոհությունները եղելա միշտ լինելույա Քո հստակ ռազմավարական շահերի գիտակցումը դրան համադրելու կարողությունը, քո դաշնակիցներ եւ բարեկամ պետությունների հետ համակայլ գնալու հնարավորություն։ Սրանք ցախողել են ամողջ 5-րդ շարասյուն Իրանք են, որովհետեւ Իրանց թելադրում են։ Իրանց թելադրել են եւ Իրանց այս গুণավոր հեղափոխություն իրականում իշխանազավթում անելու ամողջ ընթացքում Իրանց թելադրել են դրանից հետո միջև պատերազմը պատերազմ հրահրելու ամբողջ ընդհացքը դրանից ինքն էլ հելադրել է նաև պատերազմի ընդհացքում ինչի հոկտեմբերի 19-ին չկանգնեց ինչ պատերազմը ինչի հոկտեմբերի 10-ին չկանգնեց պատերազմը որովհետև աշխարհակահաղական բևեռները սրանց խաղացնում էին Իրան շահերից ճերբախում, 1-ի շահից բխում է միուսի ճերբախում, այзин որ գնա նորից շ라운ակի զոհվել Հայաստան նորից կործրու տարածներ այդ։ Ինչի, որովհետեւ շարասյան ներկայացուցիչներ են քո իշխանությունները, դու ես այդպես որոշում։ Այո, հիմա մի նեղություն ձեր բոլոր Իրանց մենք տեսքում իմի անդառում ենք հիդասան, բայց ես բանը պիտի ասեմ, էլի, ասենք, περι մյուտքը ինչպես որները ասում են, գալով այդ ձեր ասածն էլին, հիմա իրանք ինչ են ասել, ասել են, որ ուզում են բերիշել հ երրորդ նախագահ Սերսաքսյանի հայտի բրիֆինգը դատարանից դահլիճից դուրս, որտեղ ասած, որ ես գնում եի հայաստանի վարչապետի պաշտոնին տեսնելով այն արաբիկներին, որոնք գալիս են։ Այ փաշինյանը խորթանում, վստահ եմ հետևել եք, ասած որ, բայց եթե արաբիկները են գալիս հայաստան, բայց մի քես բեր մեզ ասե բայց մի հատ նամակ գրեի կառավարությանը մի հատ զգուշացում տա 18 թվականի ապրիլից մենք ինչով ենք զբաղված ինքը երբ որ միշտ դուք ասում եք հողերը տալիս են, տալիս են, տալիս են, տալիս են բառը ինքը երբ որ այսպես ասած ոչ բարով առաջա դրվել էր տեխնացու իրան հարցեր էին տալիս, չէ, parlamento-ում այդ արավիրքի մասին էին իրան պատում չմտավ գլուխները դրսում էիֆորիա էր ժողովուրդըս էս կանած ասում են արաբետական երա երաጺ արáս մենք արաբետականի հերանելա ձեր մահնա ձեր կորուստնա ձեր ողբերգություն ասում են կապչուն երաጺ երացը մեր քարքախոսը եթե մտահոգես ինչի մասին էր 19 թվականի ամբողջությամբ էտ արաբների մասին արցախի ճակատագրով Ա ա հայաստանի ավանդական միջավայրով, սահմանների ամրության, բանակի մարտունակությամբ, ավանդական արժեքներին, սպառնալիքներով եւ այլն։ ասել ենք, པարզ անկեղծ ասել ենք։ Կոնկրետ ասել ենք։ Ինքը չէր ասում, չեմ հիշում որտեղի աս կամազգային ժողովի ստանում ասունիսում դա չի։ Որ ասեց Արցախյան բանակային գործընթաց հազարավոր հաթորները ես ո՞նց եմ դա այդքանը կարթալու։ Բա կարթա՞յի հասկանաի։ Չէ ինքան ասում ամենից պետքա գայք ասեիք որ պարոն Փաշինյան հիմա ինչքան էլ sketches իրենք չսիրենք բայց երկու հարց կա դիմացը պատերազմը ի՞նչ ենք ասում նախկա Սարգսյանը 20 20 թվականի օգոստոսին շատ ծավալուն հարցազրույց է տվել հենց այն ամենի մասին պատերազմի հանգամանքները որտեղ ամեն ինչի մասին է հիշում է էդ էդ ինչի մասին է իրա շոուներ է էտ ասֆալտին տալ մարդկանց ասեն ձերփակալել չգիտեմ աթրանսերթի ինքնաթիռներ առնել բանը Թուրքիան չի մասնակցի, Տաուշում, ես էնց ասած կամիկադեյություն սաներ, միա դիրք գրավելու համար մի ամբողջ համաշխարհային պատմություն դարձել ռազմավեստի։ Այդպես դիրքեր աշխարհական Արցախյան առաջին պատերազմում օրական 8 հատ գրavում էին, էլ երեքը եւ պատանիները։ Իսկ Արցախյան առաջին պատերազմում ես պիտի հիշեմ, չգիտեմ, ռազմական գաղտնիքի համաձայն թե չէ։ Այդ դիրք են գրավել 75 հատ մեդալ բաժանել, այդ ամենը դες դիրքեր էին գրավում այդ թե չեք հիմա չեմ, չեք չեք դեռ, բանում եք, խորթանում եք։ Ուղղակի չգիտեմ, այս գախտիկ եմ ասում թե չէ, բայց բանը բանից անցել է, որ 2014-15 թվականներին հայկական զինված ուժերը նախիջևանից մինչև մեղրի ընկած ուղությամբ, էսպես ասենք, այնքան բարելավում են դիրքայունացը, որի մասին չի հայտարարվել, որովհետև հայտարարվելը հանդեսելու կո, հակառակ գործողությունների հակառակորդին դու դրթում ես դու մերսում մերսում էժան կոպեկներ ես հավաքում ժողովրդն ասում են ոմալադեսպան Նիկոլա տեսար ինչ որ ես բայց հակառակորդը լանում ասում ես հələ մի ոպե արես պատերած մես սկսում դեսա քեզ պատերած թույլս կտամ այսինքն ես չեն հասկանում սրանք որ այս ժողովրդի դանակը վերծրած այս ժողովրդի մորթին տարբեր տեղերից ծակելով քերում են առանց հասկանալու թե ինչ են անում անդիմությունը այսօր ստացվել է այնպես որ այն պահուստային հոգեպահպան բանն է հա ռեսուրսն է եթե անդիմությանն էլ ամողջությամբ այսպես ասած սպառեցին եւ անդիմությունին դին ռեսուրսը սպառում է սպառում է սպետությունն էլ քաղաքական ռեսուրս չի ունենա անդիմությունը ինքն է սպառում է այդպես չի անդիմությունը անդիմությունը այն Ու եվ, ես ուրակի ձես չեմ ուզում, դես որ դու կդի հասះ հասցի աձեռը, բայց եթե որ ես دەստում եմ որ խորթաննում դու կդի հարցի հասցի աձեռը չեք, հիմա կավա ստիպված անեք պաշտպանել, բայց պետք է ասեմ, եթե որ ես دەստում եմ խորթաննում մաքսային օրացուցիչ, լրջագույն քննակումներ անդիմության եւ իշխանության միջև հարգելի գործընկերներով եւ մնացած բաներով այն պարագայ, որ եթե դուրս են գալի, ասեն պատերազմը դռներից չոկած է, այimod Դիսոնանսը առաջանում Դի է։ Չի, հասկանում եմ, ու դա ընդհանցակարքային խնդիր է, հա, բայց ես գործընթացների մասին խոսենք, քաղաքական գործընթացների մասին։ Անդիմությունը այսօր ֆրկողակ լինելու Հայաստանի Հանրապետության համար։ Քաղաքական։ Հիմա մեզ մեզ լսողները գասեն դեպրցակ զզվցիկ արդեն այս երկու տարի է դեկ ասում, բայց բան չի ստացվում։ Ալեն Սիմյանն էլ ասել է դուք մեզ նվեր եք, որպես անդիմություն։ Ինչքան դուք կարող եք աշխարհանալ, հա։ Baltes ուրիշ իմաստ եմ դնում այս իմ ասածի մեջ, որովհետեւ վաղը Նիկոլ չլինելու, վաղը քաղաքական միտք ամբողջությամբ փոշիած չլինելու եւ որปիսի Հայաստանը չընկնի նորից տարբեր երրորդ, չորրորդ ուժերի ոդքի տակ, Հայաստանի պետքա ներքին քաղաքական միտք։ Այդ ներքին քաղաքական միտքը օթիշ չի ծնվելու։ Այդ որ ասեմ թաزا մարդկա, այդ թաزا մարդ իր հետ չի բերելու այդ թաزا մարդը ոչ որտեղիցա գալու նե դա ասնայից մեկը պետք է լինեն եւ այո եթե դա ատկական միտքն է տարիների ընթացքում ակադեմական գործիչների մոտ ձևավորում կարծրանում եւ դա պետք է դառնա ավզական բայդը ինչ-այլ ընտրանկային օրակակ չեն տեսնում ընտրանկային օրակակ տեսնում են ասում են լուսումներ բոլոր տեսակի լուսումները որի առաջի կետը հետեւյալն է այս իշխանությունները պետք է փոխվեն հասկացա Փաշինյանն ասում է ղազացյան օրակակ սամարությունը փոխում ենք չորերը հանում են ցելերը բանի եւ այլն հիմա դա ինչ կեզոմ չփաթամ ինչի ասում Հենալա որը պատրաստվում է խոսապենք անիմությունն ասում է Նիկոլ Դավաճան հռչացիր։ Այո, մենք էլ ասում ենք, ու չիք ասում Նիկոլ Դավաճան հռչացիր։ Մենք ասում ենք Ռուսաստան ի՞ն առանցք, այդ առանցքում անվտանգային հստակ։ Աստղա Ռուսաստանի մեծությամբ հետաքրված ի՞նչ ռուսները մեծացնում, դա ինքն է ասում։ Մտ ինքն է ասում, իսկ ռուսներն այդպես ասում են, ռուսներ հիմա ասում են Հայաստանի իշխանությունները, Հայաստանի ժողովրդիդ կապ չունի, իսկ Հայաստանի ժողովրդի ինձ համար բարեկամ ճաշնակից պետությունն Եթե դու գնում ես ինքդ քո зерքով քո աչքը հանում ես, հետո գնում ես, ասում ես բժիշկ, էսի աչքի աչքս դուրս եկա, որ դու ասել էիր աչքը դուրս չի գա, ես քո գարանտն եմ։ Հա դու քո зерքով ես քո աչքը դուրս անելու։ Բժիշկն ինչի մանա որ դու այդքան ցնորամիտ ու խելագար ես, որ ինքդ ես քո աչքը հանելու։ Իրանք ասում են բժիշկը սկալ բուժում նշանակեց աչքը։ դու գնում ես սпраգայում ասում ես Արցախը ճանաչում ես Ադրբեջանի կազմում, գαλλիս ասում ես, բանը, Պողոսներ, Մեղավոր, Պետրոսներ, Մեղավոր։ Բայց ես ընդհանրապես ասում եմ, որ նրանից առաջ դեղ ունեցածների ժամանակ ռուսները ճարձագանքեցին, հասկացան, որ մենակ են։ Ո՞վ է Մեղավորը։ Ռոստերներ, Մեղավորը։ Իսկ դրանց հայոց։ Իսկ իրանք ինչ են, Մեխի գլուխ են։ Ենթադրենք ռոստերը Մեղավոր են, այնպես չի, որ ես էս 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 ասած ողեվորված եմ ռուսների քաղաքական գործունեությամբ, հա։ Բայց ես շատ լավ հասկանում եմ, որ այդ ամենը ք, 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 ք Աշվար գովա տեր ունեն։ Համակութիան կամ հակադրության։ Այո, քաղաքական շահերի։ Որտեղ է գրված, որ ասենք իրա իրանք իրանք իրան շահերը պետք է ողեն, զբաղվեն Նիկոլի շահերով, Նիկոլն էլ գնա, բան, եվրոպացիների շահերով, զբաղվի հանուն իրա իշխանությունը պահելու։ Նիկոլի սпарնալիկ են բոլոր նրանք, ովքեր սпарում են իրանց իշխանությունը։ Նիկոլը դեղ մի հատ նախադասությունն է ասել, չգիտեմ դա որտեղից է վերցրել, որ ասում է ռուսները կոچենանում Հայաստանում իշխանապահություն անեն։ Էտա իրա վախը։ Իրան չի դա գրկում Հայաստանի, բան անվտանգությունը, այժի ղեկավարի ապական, այժի ղեկավարի կենսական հնարավորությունները, սկսած բարենային անվտանգությունից միջև կոմունիկացիոն խնդիրները եւ այլն։ Իրանը դա բոլորովին չի դա գրկում։ Իրանը հետաքցվում է միայն մի բան։ Եթե վաղը Ֆրանսիան ասեց Հայաստանուն պետքա, մենք կարծում ենք որ այժի ղեկավարը, Խելացի ղեկավարը եւ ղեկավարական ղեկավարական ղեկավարով լավ կլինի որ իշխանություն լինի, Նիկոլի <Nicoli> համար 1 թշնամի լինելու է Մակրոնը եւ Ֆրանսիայի ժողովուրդը։ Օրինակի համար եմ ասում, հա՞, 3-2 բան տեղի ունեցավ, որը, ըստ էսպես, նու հնասպասելի արժմաց։ Առաջինը հրաժարական տվեց Էդմոն Մարուկյանը եւ հայտարարեց, որ ունի ծրճագույն հակադրություններ եւ տար아ձայնություններ օրվա իշխանությունների տարտակին քաղաքական ճակատում։ Ինքն է նաեւ ի դեպ զուգավորում էր Հայաստան-Ադրբեջան համաձայնագիր դրույթներով, ըստ էսպես ասած։ Երկրորդ դե Սամվելը Բաբայան Բաբայան հայտարարեց, որ այս խոսում երկու մարկանց մասի, որոնք Նիկոլ Փաշինյանին աջտանող ուղիղ հետ կապ ունեցող նախկիններին ընդդիմության հալածող, այսպես հալածող քննադատող մարկեր, որը Փաշինյանի քաղաքական օրակարգը տանում է պատերազմի։ Հիմա այս ամենից հետոy մոտ լյութությունը այն է, որ դիմացի իսկապես մեծ արհավիր քեզ փաշկում ու է սա ու շատ դեպքերում նաև հասկանում են ու փորձում են այսպես։ Էն որ դիմացը պատերազմը սпасում, դրա մասին մենք բազմիցս ասել ենք եւ հիմնավորել ցավոք, դա գլուխ գովալու բան չի, դա տեսնելու բանն է, դա հաջորդ արավիրքը, ըհը, senz աստվածտա, դա տեղի չունենար։ եւ մենք խոսեինք լավ, ահան, սпасումների մասին։ Բայց ունենք այն ինչ որ ունենք, որովհետեւ ունենք Նիկոլ Ինչքան մենք ունենանք Նիկոլ, ënքան լինելու է արաբիկ։ Նույն Էդմոնը որ այդքան խելոք է, իբրև թե։ Միջਾਲես միջև 19-րդ դարը ես իրան հարգում եի։ 19-րդ դարից հետո 180 աճանով փոխվել իմ դիրքորոշումը, իրա, եւ որպես մարդ տեսակի նկատմամբ եւ որպես քաղաքական գործիչ 19-րդ դարը։ Լավ, մի խոսքը փոթող են բան, ազգական բաները։ Մարդ որ սկզբունք չի ունենում, հիմա սկզբունք ունեցա վրաժարել սկսած, ասած դիմացը բանը նա մտած է ասես որ հարավիրքը բայց հետո հետո մի հատ ուրիշ սկզբունքով էլ որից համաձայնվեց դա ուրիշ սկզբունքով էլ համաձայնվեց դառնալ հաτουք հանարություններով չգիտեմ ի՞նչ հիմա վերանալով էt ամեն ինչի դա ես ուղակի ասում եմ որ այն քաղաքական գործիչը որ սկզբունք ճունի իր ա ցանկացած գործողություն չի կարող լուրջ ոը բանի վերաբերվել։ Այն ինչ որ հիմա երեք տեղի ունեցավ, մտա մեն Эдմոնի մասին չի խոսք էլի, այնտեղ ոնց ասեմ, այդ ձևականություն, հա, ձևականություն ես չեմ հավատում, որ էդմոնը նոր հասկացավ, որ Նիկոլը վարի է տալիս, ինքնենասմա դե որ վարի է տալի, գնա ես գո էլ կոմանդիշ չը։ Ոճ։ Ուղাকী նախընտրական процеսի հոտ են վերցրել եւ հիմա դիրքավորվում են որպիսի անդիմադիր հատվացի ձայներից Էդմոնել Հավակի հետո նորից սենս արեմտամետների մի հատ ընդհանուր բազասարկի նորից գնան Նիկոլին դարձնեն վարչապետ այդ նույն սկզբունքային ճակերտավոր Էդմոնը Բաբայանի մասով էլ է նույն է, նույն դրամանությունն է իդեվ մինչեւ մենք որ խոսում ենք իշխանական բարաման 26-ը որը հայտնել իշխանությունների եսպես postcss-ն ասում է սլիվ, հայրեն, ես պայման Մուրադցա, սլիվների, եսպես Telegram ալիք գրեց, որ մեր տեղեկություններով Ադրբեջանը հրաժարվել ընդունել Զելենսկուն, ոստի իր այդս Հայաստան նույնպես հետաձգվում է։ Ես հիմա այդ Ադրբեջանը Մուրադբան չի ալ։ Ես ուզում եմ հասկանամ ա, es viçaqum es kharr ghalmagali meç es sarsapeli lavatsyan meç hayrusakani es prkvat vçaqi meç aremut rousstan hakadrutyan meç zelenskou aiçi okutə yete mi pav veranank nankam mer hayatsknerits u kartikner iskhanutyan masivum d ratsional inchvor met bam portsen gtnel inch inchə qarogh elin el veranank neranits vor menk ndimutsunenk duk ndimutsunenk esel araznapes mikolakanenk u ima mtatsumenk te Ես մեր Նիկոլի ինչինա պետք է ելենսկու գալը, չէ? Այո, Հայաստանի նա բացել է, մենք Հայաստանի ղարկարու Նիկոլականներ հիմա մտածենք թե Հա դու ես մտուրես COVID-ի առազանց բանի մեջ։ Հա, միքիջի ավելի ծածեր, դիրքից ու սկսենք մտածել։ Ինչինա պետք Նիկոլի բանը ヴォվан գաստ է, էլի, Զելենսկին ասենք։ Ոչ գավենի խաղկաստ է, ոչ չգիտեմ, ի՞նչ կա, գալիս է ի՞նչ։ Բայց եթե Ուկրաինայի քաղաքարանն է, հիմա գավեմ-ավեն թողեք Միկո։ Ահա, հիմա գալիսած այդտեղ դպետկա Զելենսկո։ Օկեյ, երկրորդ ճակատ բացելու։ Այսքան արամուտքին ոչ թե ուկուզում Զելենսկու, այլ այո, բայց հիմնականում արամուտքին Ուկրաինային, որովհետև ռուս բանակը չտար, որ այդ ճակատի վրա թուլանա, ստեղալ նոր ճակատ լինի, որ հնարավոր։ Բայց դա ախր մենք նիկոլականներս ենք դժվելու, չէ՞, այդ 💣-ը մեր գլխինն անգնել։ Եվ եթե, և եթե սենս ասեմ դա օկուտա նիկոլին զուտ իր իշխանությունը ողելու համար օկուտ չի նիկոլականերին որովհետեւ իրանք իրանք կյանք հանցկասցնելու են արդեն պատվալներում ապաստարաններում գարեժներում դե ոչ միան հիմա Փաշինյանի գլոմնակիցները բոլորը հայ ժողովուրդը դե եթե հələ իրանք տեսակյո դու ասում ես վերանանք որ մենք ընդդիպություն ենք նույնիսկ նիկոլականները չեն հասկանում դե իբբջե ինչին է պետք իբբջե նիկոլի ես Բەڵա փոյաժները ֆելացի նիկոլակաների մասին է խոսքը։ Հիմա փորձենք բացատրությունը հասկանալ։ Իրանք չեն հասկանում, մենք էլ չենք հասկանում։ Ուզում են հասկանալ մի շահգավ ու թողում են գա կամ քննարկում են առնվազն։ Հիմա չեն թողել, բայց Դանը բացվել է բիթը։ Դա մի քանի բաներ տվել է, կադլանշ, որ կը պահենք իշխանության, աշխներս կը փակենք այդ խաղբանտար կալների թեմայի վրա, ժողովրդավարական մաները մենք ճիշտ է կասենք բայց դա կդու ինչ ուզում ես արա վաղանում ես ընդդրությունների կկեղծես ինչ ուզում ես արա միուս օրը հանրախվես անելու էդը կկեղծես ինչ ուզում ես արա հա դրա փոխը ուզում ես զելենսկունել բեր որ մենք բռիվ համոզվենք որ դու մեր ընկերն ես բանզական ԱՊՀ-ի տարածքում ը քի 2022 թվականի փետրվարին սկսված ռուս-ուկրաինական գործողություններից հետո Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին բացի Պրիբալտիկայի երկրներից, որը մեծ հաշով էպես կապել չունի ապահդարածքի հետ, մենակ Հայաստանն էր ուզում գալ։ Դեսիք այլ իրականում չի գալու։ Աքան վրացիները հրաժարվեցին, չի գալում ստեղ։ Արդեն ասացան, կա։ Բայց մենոնք վերցրել են քննարկման, բայց այն թեման, որ վերցրել են քննարկման եւ այն թեման, որ ոնց որ ասեցիք, sense արտանետվելա տեղեկատվական դաշտ եւ բան ()!= եղել շրջանառվել, դա արդեն Հայաստանի վնաս է հասցրել։ Անկան վրացիներն են վերահսարում։ Դա արդեն Հայաստանի վնաս է հասցրել։ Դրանով վնաս հասցրել։ Հիմա նույն բանը որ ասում են, մենք պատրաստ ենք եվրոմեյական անդամ անդամության տեխնաց ու դառնալու, հա։ Իսկ որևէ մեկը այդտենց առաջարկ արելա կամ այսօր նույն եվրոմիությունը պատրաստ է քննարկի այդ խնդիրը։ Եվ աർցյոք այսօր Հայաստանն վիճակում է, որ արդեն կարողանալու է համաչափ բալանսավորի իր քաղաքականությունը։ Եվ աർցյոք նրանք արդեն հայտարարել են, որ հայ-ռուսական հարաբերությունները արդեն ավարտված են։ Դե հիմա ի՞նչ են անում, հերթով են անում։ Ի ամեն ինչ հերթով։ Այսինքն, այս ամողջ պատմությունը խոսում են նրա մասին, որ սրանք ինքնուրույն չեն գծում քարտեզը Ղազստանի։ Սրանց գծում տալիս են իրանքել որպես 5-րդ շարասյուն, ֆայլոն իրականացնում են։ Այսօր կասեն, հելեկ ասեք Զելենսկին գալիս է, զել կալիս, կասեն չե, զել կալիս, հետո կասեն, չէ, Զելենսկին չի գալիս, հետո մյուս օրը կասեն, գիտեք, բաննա գալիս, ի՞նչա դրանը։ Ցիխանովսկայանա գալիս իմել Հայաստան, կամ Նավալնուտը ունեցիք, կամ մի խոսքով էլի, այսինքն դա իրանք չեն իրանց իշխանությունը Նիկոլա Չի Հայաստանում իշխանություն Նիկոլա Կարյան դիմադիրների ընդդիմադիրների բրիտանի կարա ոստիկաներին հանձնարտություն տա քարաքաղաքի քեսը իրա տեղաշարժի համար ամբողջությամբ պարալիզացնի մարդկցի մեխենայի տա կես ամբողջը դա իր իրավաշցության տակ է բայց հայաստանի ճակատագիրը ինքը չի որոշում ինքը կատարողն է դրա կատարածուն նույնիսկ որովհետեւ նույնիսկ որոշումների կայացման ինքը չի մասնակցում։ Վերջին հարցաց։ Հիմա էս ողբերգությունը նկարագրեցի, կուստեղից մարդտրանսպորտ, տرامբոնական հարցը առաջանում։ Մա դուք ինչ եք անում։ Ահա, ոչ թե դուք ինչ եք անում 엔 տرامբանությամ թե որ դուք Նիկոլի տեղը նեքիշ կանեիք, այլ այն տرامբանությամ, որ նախագահ սերսարքյանը հայտարարեց, որ մեզ իր կարծիքով մնացել է վերջին փորձը։ Հարցը դա վերջին փորձը լինելու վերաբերյալ։ Եվ ինելու է արцо կանխելու պատերազմը մյուս այդ աղետները որքանով։ Զեզանի սпасելիկները շատ են բազարական։ Դեսիք, այդ փորձը չպետք է փորձենք, այլ դու գնանք տուն, ասենք չստացվեց, քանիցներ բռնեն, բռնեն տանեն, նստեն, ասենք բարձրի հակաշնա կանչի։ Այդ վերջին փորձը դա նշանակում է մենք սկսելու ենք եւ ավարտելու ենք այն պահին, որ պահին որ վստահ լինենք, որ մեզ հանստած գործը հաջողությամբ ավարտուեցք դա կարող է ամբողջությամբ այդ երբ այդ աղերտիրը գիտեք որնա որ այսօր արդեն իշխանապողությունը չի հաջողությունը իշխանապողությունը դերևս հաջողություն չի որովհետև իշխանապողությունից հետո սկսվելու է Հայաստանի հաջորդ իշխանության նամակ դաշնակիր դաշան անհավանականությունների միջով անցնող ճանապարհ և ճիշտա հնարավորությունները շատ են եւ նաեւ լուծումներն էլ շատ են եւ վստահ եմ որ նորմալ ունիսկ լավ իշխանության բարակայում շատ արցունավետ կերպով կայլա շատ ու շատ խնդիրների տակից դուրս գալ։ Իսկ կարող է ինչ-որ վերջի փորձանը Հայաստանը նոր արաբիքի մեջ մտնի։ Կարող է։ Ցավոք կարող է։ Աստեղ մեր ժողովուրդը իր խոսքը պետք է ասի, գիտեք դոնը նստած ասենք, բայց ինչի Սերսակսյանը չի անում, բայց ինչի Ռոբերտ Քոչարը չի անում, բայց ինչի Լևոն Տեր-Պետրոսյանն ինչա մտածում, բա կաթողիկոսներն ինչ չի մտածում։ Բայց դուք եք կարախացնել, բայց դուք ինչ եք։ Չէ, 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 իրանք են իրար արդեն հասկանում են, իրանք մի քիչ են։ իրանք լիդերներն իրենք են։ Հասկանում եմ, իրանք արդեն, բայց բազմաթիվ անկամներ իրանք կարծում են լեն ասել, իրանք փորձ իրաց գործողություն ենել են, լավ չեն արել, էլ էլի փորձ են անել։ Բայց ճիշտ իշանակում էլի որ փոր ինչի դուս չեկան էլի ովքեր պիտինգեր չէ հայաստան ո՞ւմը լավ չեն տեղեկացել լավ բաները նյարթային կետերին չեն խփել չեն կարողա հիմա ուզում եմ ասեմ ժողովուրդերս լինենք էլի լավ հետեւյալն ասենք մարտուն մարտնելա հասկանով որ իրան սպառնումա սպառնալիգ հա իրա դեմ բայց ասումա գիտես ինձ արի ինձ լավ համոզի էլի Արի ինձ լավ համոզի տալ։ Հիմա ես գիտեմ որ ցախել եմ հատը, բայց սխում եմ, չո՞։ Շտապօգնությունը գալիս է հետևից, չի գնում։ Մի հատ էլա գալիս, էլի չի գնում։ Մի հատ էլա ասեմ ախպեր, արի լավ համոզի տալ էլի։ Մեքենա պոկցիան շոֆերն է։ Ես եկի դե որ ես արդեն ներնելու եմ։ Ասում է, բայց լավ չես համոզում։ Շտապօգնության վարորդը չի գալիս։ Ինչ կարող է վարորդը չի գալիս, բայց թե վարորդը արդեն մեղճունի է, էլի, որ եկել էր ֆրկելու, դու ասիր, չէ ախպեր ջան մենք ցանկագույն նոթայի վրա ձեր ցուլտվությամբ ավարտենք։ Ձեր զրույցը։ Աստված մեզ յորդին պահապան, որտեւ իրոք շատ պատասխանատու դեժվա ժամանակներ են գաբրում։ Պարոն Զաքարյան, շնորհակալ։ Հավերժս ընթունելու եւ հետագա զրույցի առթիվ։ Շնորհակալ։ Հիշեցնենք, որ իմ հյուրներ Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիչ մարմնի անդամ Հայաստանի պաշտպանության նախարար Արտակ Զաքարյանը լավ եկեք։